Բարև ձեզ, ես Թևան Պողոսյանն եմ, արմատներս սրտում են Արցախի Հանրապետությունից եւ իմ ամբողջ կյանքում միշտ պատկերացրել եմ ինչա նշանակում հողի ուժը, քանի որ կյանքս այդպես է դասավորվել, որ պապիկս ինձ աշխատացնում էր եւ հողի ներկպնում եւ փորձում էր, որ ես երբեւե չմոռանա ոչ մեր գյուղը, ոչ քաղաքը։ Երևանում էլ ապրելուց նույն ձեւ միշտ կարոտս Արցախ առնելուց գալիս էր նայած, որ ամիսը մեկ գնում է այնտեղ։ Եվ կյանքս այնպես էր դասավորվել, որ կապ չունի ինչքան ես մասնագիտական այլ ոլորտներում ինձ գտել եմ, բայց անպայման մի բան փորձել եմ իմ ձեռքերով պատրաստել։ Եվ դա եղել է գինին։ 2004 թվականին ծնվեց իմ 4-րդ աղջիկը, ինչը ինձ ոգեշնչեց նաև սկսել գինի պատրաստելը։ Պապիկի բոլոր սովորած տեխնոլոգիաները, հմտությունները օգտագործելով 2004 թվականից խոբիով, իսկ 21 թվականից ալև սկսել եմ պատրաստել ավելի պրոֆեսիոնալ հիմունքներով։ Եվ այդտեղ ծնվեց մունքը։ Մունքը, որը խորհրդանշում է մեր միասնականությունը, այն ինչ որ մենք ստացել ենք մեր պապերից, և մենք պետք է ինչ որ չափով փոխանցենք մեր երեխաներին և տորներին։ Այն մենքը, որը մեզ կապում է հողին, և այն մենքը, որ մեզ կապում է մեր հայրենիքին։ Մունք գինիները պատրաստում են յուրահատուկ մի հայկական խաղողի տեսակից, որի անունն է նռնենի։ Այն ցավոք սրտի մնացել է և պահպանվել է փոքրիկ մեկ դաշտի մեջ, որի նպատակն է իմ համար ընդլայնել և մեծացնել, և մունք գինիների քանակն էլ իր փիլիսոփայությամբ բաղկացած է երկու բաղադրիչից։ Մեկը ամբողջական նռնենի տեսակից պատրաստված, ընդամենը 1000 շիշ, և դրա հետ միասին իր յուրահատուկ բլենդը, որը իր մեջ ներառել է Հայաստանի ամենահայտնի սորտը Արենին, Արցախի Հանրապետությունից Խնդողնին և իմ կողմից էլ Նռնենին։ Armenian Business Corner նախագիծը, որը այս տարի անում է իր առաջի քայլը, փորձելով կապելու Հայաստանի տնտեսությունը և միջազգային շուկայում եղած հնարավորությունները, օգնելու հայկական արտադրողներին դուրս գալու միջազգային շուկա, և ոչ միայն գինեգործության, այլ նաև տարբեր զանազան հնարավորություններով։ Եվ ես ուրախ եմ, որ Armenian Business Corner-ը իր նախաձեռնությունը սկսելով Բերբանկից կդնի հիմնավորում, որտեղ ամենամեծ հայկական համայնքում Ամերիկայում հնարավորություն կլինի ունենալ հայկական ապրանքը, իսկ ինքն էլ իր իմաստով կշարունակի դեպի ամբողջ Ամերիկայի շուկան կամ ամբողջ, ինչպես ասած, միջազգային հնարավորությունները։ Բարի երթ Armenian Business Corner-ին, ինչպես նաև շատ ուրախ կլինեմ, որ համտեսեք մունք գինիները, վստահ եմ, որ իրենք ձեզ նոր յուրահատուկ համ կպարգևեն հայրենիքից և նորորական կընկալվեն ձեր կողմից։